Ողջույն սիրելիներ, շարունակում ենք մեր ընթերցումը։ Եվ այսօր ընթերցելու եմ ձեզ համար դրախտի ընտանիքից 5-րդ գլուխը, մաս 5-րդը, որ վերնագրված է տունը եւ ընտանիքը։ Ինչպես որ երկու պսակավոր լծակիցներից ամուսնական միություն է կազմվում, այդպես նաեւ նույն զուգակից միությունից ծնվում եւ աճում է ամբողջ ընտանիքը, որի նախածնող անդամներն են հայրն ու մայրը, իսկ ծնված անդամները արու եւ եկ զավակները, քույրը, եղբայրը, որոնք երբ ամուսնանում են, փեսաներով, հարսներով ու թոռներով ավելացնում են ընտանիքի թիվը։ Ուստի ընտանեկան կյանքի ու տան շինության հիմնակարեր են համարվում հայրն ու մայրը։ Որքան սկանչելի, զարմանալի են մանանեխի այս երկու փոքրիկ հատիկները ամուսնական պարտեզում, որ ըստ ավետարանի առակի գնալով աճելով մեծ ծառ են դառնում ու իրենց բազմապատիկ ճյուղերը սփռում աշխարհով մեկ, որովհետև ամուսնական արմատից ընտանիքն է հաստատվում, ընտանիքից ժողովուրդը, ժողովրդից այլև այլ ազգերը, ազգերից իշխանական պետությունները եւ պետություններից ընդհանուր մարդկային համաշխարային հասարակությունները։ Սրանից հեշտությամբ դատում ենք, որ մեր հասարակական աշխարհի ողջ կառույցն ամուսնական ու ընտանեկան պատվանդանի վրա է հաստատված։ Ժողովուրդների ոտքն ու պետությունների գահերը նրա վրա են դրված։ Եթե քանդվի այս պատվանդանը, ժողովուրդն ու գահերը միասին կտապալվեն, ու այլևս չեն լինի ոչ աշխարհը, ոչ ադամորդին, ոչ կյանքը, եւ երկիրը կշրջվի նույն առաջին վիճակին՝ երկիր աներևույթ եւ անպատրաստ։ Ոչ ոք չի կարող շղթել, թե այսպես չէ։ Աշխարհի հին ազգերի պատմությունը, ներկա հասարակական վիճակը, համայն ազգերի կյանքը ամենն ապացուցում են, թե ոչ միայն մարդկային զարգացումը, այլև ժողովուրդների, ազգերի, հայրենիքի ու թակավորության ճակատագիրը կախում ունեն ընտանեկան կյանքից։ Թեև մեր ընկերական երջանկության ու թշվառության մեջ կան այլև այլ արտաքին ուրիշ պատճառներ, բայց իմաստուն խելամդությամբ դիտելով աշխարհի իրողության սկիզբը, միջոցն ու վախճանը, տեսնում ենք, որ աշխարհի չարի ու բարու սկզբնածնունդ մայրն ընտանիքն է։ Հապա ընտանեկան կյանքի չարության ու բարության պատճառը ո՞վ է։ Դրա պատճառը ևս հայտնի է՝ ծնողներն են, հայրն ու մայրը, որոնց հպատակության տակ ապրում է ամբողջ ընտանեկան գերդաստանը։ Տունն ու ընտանիքը մի փոքրիկ թագավորության երկիր ու սահման են, որի նահապետական աթոռի վրա նստում են ծնողները։ Հայրը իբրև թագավոր, մայրը իբրև թագուհի ու կառավարում են հպատակ ընտանիքը։ Այս ընտանեկան պալատում եւ թագավորությունում ոչ ոստիկան կա, ոչ սուր, ոչ բռնություն, ոչ գավազան, ամենտեղ հայրական սեր ու մայրական գորով է։ Դաստիրակողն ու խրատողը ծնողների կենդանի օրինակը։ Այս օրինակն այնքան բարի ու տպավորիչ է, որ կարծես հանում է զավակների վրա ծնողների պատճեն, ու զավակներն այդ սկզբնական տիպարն առնում են մտնում ժողովրդի ու հասարակության մեջ։ Այնուհետև օրինակ առ օրինակ տարածում է սկսվում, եւ ընտանեկան կյանքի բարի ու չար օրինակներից ժողովրդական կյանքը բարվոքվում է կամ զեղծանվում, շինվում կամ գայթակղությամբ փլվում, կենթանի մնում աշխարհում կամ մեռնում, ու հիշատակը վերանում է աշխարից։ Ժողովուրդն ու ազգերը միայն հացով չեն ապրում, թակավորությամբ ու ազատությամբ չեն բարձրանում, այլ առավել բարոյական կյանքով եւ այդ կենսական կյանք տվող ընտանիքն է։ Ուշադիր եղիր, եւ ես նկարագրեմ քեզ։ Ժողովուրդը, եթե առաջադիմում է, իր առաջին քայլ ընտանեկան սրայից է առնում։ Եթե լուսավորվում է, իր լույսը ընտանեկան ճրագից է։ Եթե միանում է, իր ոգին ու կապը ընտանիքն է։ Եթե զորանում է, իր ուժն ու բազուկը ընտանիքն է։ Եթե հարստանում է, իր գանձարանն ու գանձապետը ընտանիքն է։ Եթե իր տունն ու սեղանը բարելից ու արատ է, արդյունաբեր անդաստանն ընտանիքն է։ Եթե դրախտի գետերը վազում են իր հրապարակ, աղբյուրը դրախտի ընտանիքն է։ Եթե իր կարասները լի են գինով, խմում ուրախանում է խաղողաբեր այգին, ընտանիքն է։
Եթե բարեցնունդ զավակներով օրս տորե բյուրապատի կաչում է, իր նախացնող խնամատարը ընտանիքն է. Եթե ուզում է իր զավակներին բարեկիրթ քաղաքացի պատրաստել, իր բարեկրթության առաջին համալսարանն ընտանիքն է. Եթե երջանիկ ապրել է ուզում աշխարհում, թող հավատա, որ երջանկության կյանք բխող աղբյուրն ընտանիքն է. Եթե երկրից հետո երկինքը ևս ժառանգել է ուզում, պահելով իր հայրենի կրոնը, հավատն ու եկեղեցին, այո, այդ սուրբ ավանդներն անեղծ, անկորուստ պահելու խորանը ընտանիքն է, որովհետև այդ գանձերն ու ավետարանի աննման մարգարիտը աշխարհի շահավաճառության հրապարակում, կառավարությունների դալիճներում, գիտության ճեմարաններում անկորուստ չեն պահվում, ուստի դրանց հավատարիմ ավանդապահը միայն ընտանիքն է։ Այս նկարագրության մեջ տեսար, ուշադիր ընթերցող, որ որևիցե ժողովուրդ իր բարոյական կյանքի տիպարն ուղղակի ընտանիքից է առնում ու պարզանքով ցույց է տալիս աշխարհին, թե ինքը բարեկիրթ ընտանիքի զավակ ու ժողովուրդ է։ Սրա հակադիր պատկերից հոգու աչքով նկատենք, որ չարաբախտ ու ապերջանիկ ժողովուրդն իր կյանքի զեղծումները դարձյալ նույն ընտանեկան պատկերից է ընդօրինակում ու Երևան հանում աշխարհի հրապարակ։ Ահավասիկ ցույց տամ քեզ։ Ժողովուրդը, եթե զեղծանում է, ներքին իր զեղծման սկիզբը ընտանիքն է։ Եթե դեպի կորուստ է դիմում, իր կորստյան ճանապարհ բացողը ընտանիքն է։ Եթե ծնկները թույլ են, իր քայլերն առաջ չեն գնում, լքումն ու կախությունը ընտանիքից են։ Եթե երկու ձեռքով հարստահարվում է, մի ձեռքը ընտանիքից է։ Եթե արդակին թշնամիներից պաշարվելով ապշել է, իր ներքին մերձավոր ու բարեկամ թշնամին իր տան ընտանիքն է։ Եթե այս աշխարհի կյանքի ճանապարհում ուղղություն չունի, հորությունն ընտանիքից է։ Եթե Եվրոպայի կախարդիչ նորասիրություններն իրեն պիտի կողոպտեն, անխնա, թող զգաստ լինի ու տեսնի, որ մեծ կողոպտիչ ձեռքը իր ընտանիքն է։ Եթե իր զավակները օրս տորե հացի կարոտ լինելով թշվառանում են, քաչ հայտնի է, որ ընտանեկան մշակներն անաշխատ, ծույլ ու անհոգացող են։ Եթե առանց տնտեսելու, առանց կանխատեսելու վատնում է իր վաստակն ու կանձը, ով չգիտի, որ շռայլության տնտեսապետը ընտանիքն է։ Եթե իր զավակներն առույգ ազնված ծնունդ չեն, ուրեմն ընտանեկան սերունդը հյուծվելով ստրկացել է։ Եթե իր օրիորդներն ու երիտասարդները վարակված են մաշողական ախտով, ոհ, դրանց մա ու գերեզման փորողն ընտանիքն է։ Ի վերջո, եթե ժողովուրդը, կրոնը, հավատը եկեղեցին թողնում, աստվածապաշտության պարտավորությունները սրտից հանում ու շրջվում է դեպի ջրեղեղի դարը, ամբարիշտ կյանք վարող, իմացիր այդ ապականությունը Կայենի դուստրինին հետևող ընտանիքներից է։ Տակավին շատ ու բազում է զեղծված ժողովրդի նկարագիրը, որ իր սկզբնատիպ գաղափարն իր բնակեցրած տան ընտանիքից է առնում։ Մենք միայն այսքանը բավական համարեցինք, թող մյուս ու ժամանակի նոր բերած զեղծումները հայրերն ու մայրերն իրենք ուսումնասիրեն և հիշեն ու իմանան, որ առանց բարի ընտանիք կազմելու, առանց հայրական ու մայրական դաստիարակության անհնարին է բարեկեցիկ ազգ, ժողովուրդ կազմել, որովհետև ինչ որ շինենք, ինչ որ կազմենք, պետք է գիտենանք, որ այն կազմող առաջին տարերքը ընտանիքն է։ Իսկ այդ ազնիվ ու պատվական տարերքը ով կստեղծի, ով կկազմի և ով այն կպատրաստի ժողովրդի և ազգի համար։ Ես ասեմ քեզ, այդ պատրաստող ձեռքն ուսումն ու դաստիարակությունն են, որ պետք է տարածվեն նախային բոլոր հարկերի տակ, ուր ընտանիքն է բնակվում։ Ճշմարիտ է, որ ժողովրդական դպրոցները լույս ու գիտություն են սփռում, սակայն բարի դաստիարակության տուրքը միայն ծնողների սեփականությունն է, որովհետև տնային դպրոցի ծայրագույն ու բնական վարժապետը նրանք են, ուրիշ ոչ ոք այդ վեհ պաշտոնը չունի։ Ընտանեկան դաստիարակության մասին դարձյալ երկար պիտի խոսենք իր տեղում, այժմ սկսենք խորհրդածել ընտանեկան միության ու բաժանման, զարգացման ու նվազման, ներքին ու արտաքին պատճառների մասին։ Ընտանեկան միությունը բուն նահապետական կյանքի օրինակն է, որով ընտանեկան ճյուղերը միշտ մի արմատից շարավիղվելով ընտանիք են կազմում ու նույն տան հարկի տակ բնակվում, որ Դավիթը դրվատում է,
Որքան բարի, որքան վայելուչ է, որ եղբայրները բնակվում են միասին։ Այս միության կյանքը գյուղացի ժողովրդի համար առավել փափագելի ու օգտակար է համարվել, որովհետև մի տան երկրագործ աշխատողները որքան շատ լինեն, այնքան ավելի կընդարձակվի նրանց վարուսանը ու արդյունքում մեծ օգուտ կստանան։ Շինական ընտանիքում մեծ ցավ են զգում և տան ավերում ու քանդում են գուշակում, եթե ընտանեկան բաժանում է պատահում, և մեծ բախտավորություն են համարում, երբ ծերունի նահապետը ողջ է ու կառավարում է որդիներին ու թոռներին, նմանապես մայր տանտիկինը իր հարսներին ու աղջիկներին։ Որքան փառք և պարզանք են համարում, երբ նորածի մանուկների օրորոցներով է լցվում ու ցնծում տունը։ Դեռ մանուկ էի, սրանից շուրջ 50 տարի առաջ հայրս պատմում էր, որ մշո հացյած գավառ իր ուղևորության ժամանակ հյուր է եղել մի գյուղական մեծ ընտանիքի և շատ է զարմացել, երբ նորածին մանուկների 20-ի չափ օրորոց է հաշվել։ Ամբողջ ընտանիքի թիվը դեռևս Հակոբ նահապետի ընտանիքից ավելի է եղել։ Սակայն պետք է նկատել, որ ամեն բաժանում ընտանեկան բարգավաճման արգելք չէ։ Անշուշտ կարևոր է, որ ընտանիքի ճյուղերը բաժանվելով նոր-նոր ընտանիքներ կազմեն։ Ինչպես Եվրոպայի քաղաքակիրթ աշխարհում, ուր ավելի բարվոք է համարվում, որ չափահաս զավակները բաժանվելով ուրիշ ընտանիքներ կազմեն։ Այս դրությունը հարմար ու օգտակար է միայն այն ազգերին ու քաղաքաբնակ ժողովուրդներին, ուր դաստիարակությունն առաջ է գնացել, և ուր բաժանված զավակները միայն ստացած ժառանգության բաժինն առնելով չեն հայրենի տնից ելնում, այլև միաժամանակ գիտություն, ապրելակերպ ու դաստիարակություն են ստացել, որոնց ժառանգությունն առավել անկորուստ է ու մեծահարկի։ Իսկ մեր հայրենի աշխարհի և նույնիսկ գաղթական հայրերի համար ընտանեկան անտեղի բաժանումը միշտ վնասակար է, մանավանդ երկրագործ ժողովրդի համար, որոնց ուժն արդյունքն ընտանեկան միության ու միաբան աշխատանքի մեջ է։ Եթե բաժանվեն, միացյալ զորությունը կճլատվի և իսպառ ուժաթափ կլինեն։ Ընտանեկան նահապետները Նոյի դարից ի վեր միության հրաշքը փորձառությամբ են ճանաչել։ Ուստի, այդ առաքինի տան ծերունիներն իրենց մահվան օրը իբրև վերջին կտակ միշտ այն են ավանդել ողջ ընտանիքին, որ նրանք սիրով ապրեն, միաբան կենան, չպաժանվեն ու չավերեն շեն տունը։ Թերևս փորձառության հետ ավետարանից սովորել ենք նաև այդ միության բարձրագույն դասը, ինքն իր մեջ բաժանված ամեն թակավորություն ավերվում է, և ինքն իր մեջ բաժանված ամեն քաղաք կամ տուն կանգուն չի մնա։ Թողնենք արտաքին պատճառները, որ պատահարեն, ի՞նչն է արդյոք ներքին պատճառը, որ խրովում է տունն ու բաժանում ընտանիքը։ Այդ ինքնին հայտնի է ատելությունը, նախանձն ու վայելքների անհավասարությունը, խստությունը, կողմնակալությունը, անհավատարմությունը, անվստահությունը, ի վերջո մեծերի անխոհեմ ու հորի վարկագիծն ու փոքրերի ստահակությունը և այլն։ Այս և այսպիսի առիթներով է խռովվում տունը, զավակները բաժանվում են ծնողներից, եղբայրը եղբորից և երբեմն ամուսինները իրարից։ Արդյոք ի՞նչն է հնարն ու դարմանը, որ միշտ սիրակապ միության ու խաղաղության մեջ ապրեն ու շարժվեն։ Նոր աշխարհը սովորեցնում է, որ դրա միակ դարմանը մարդկանց կատարյալ կրթություն տալն է, ոչ թե միակողմանի կրթությունը, այսինքն մարդու կեսին կրթել, կես մասին լույս տալ, և նրա մյուս կես մասին թողնել կույր, խեղճ, ստրուկ ու ապուշ։ Ուզում եմ մարդիկ իմանան, որ երկու սեռին էլ առանց խտրությամբ պետք է կրթություն տալ, յուրաքանչյուրին իր կոչմանը պատշաճ, որպիսի ընտանիքի յուրաքանչյուր անդամ իր իրավունքն ու իր պարտքը ճանաչի, մեկը մյուսի խոսքը հասկանա, միաբան խորհեն, միաբան առանց կաղալու, ընդանան տղամարդը կամ կինը, ծնողները կամ զավակները, հարսը կամ սկեսուրը։ Այսպես, երբ նոր աշխարհի մեջ հավասար կրթություն է պետք ընտանեկան միությունը պահելու համար, մարդը զարմանում է, թե հապա ինչ բաներ և ինչ զորություն, որ հին աշխարհի նահապետական կյանքում անխզելի էր պահում ընտանեկան միության կապը։ Զարմանալ պետք չէ, այդ միությունը պահելու համար բավական էր ունենալ տուն կառավարող նահապետի հայրական պատկառանք, մեծ տանտիկնոջ ժրագործ տնտեսվարություն,
Զավակների ակնածանք ու մեծարանք ծնողների հանդեպ, հարցների հլու հնազանդություն և ամենից ավելի կրոնի երկյուղածություն ու աստվածապաշտության հավատք։ Այս ինքնակամ ու ազատ առաքինությունները նահապետական ընտանիքի համար համարվել էին իբրև բնական օրենք ու նախնական ապրելակերպի բարի ժառանգություն, որ ավանդաբար փոխանցվում էին որդուց որդի և ճանում էին միշտ անեղծ ու անարատ պահել։ Դրանց մնացորդ նշխարները դեռ երևում են հայկական աշխարում, մանավանդ հողագործ ժողովրդի մեջ։ Սակայն աշխարն ու ժամանակը ամեն բան հեղաշրջում են։ Արևմտյան նոր քաղաքակրթության կյանքը հեղեղի պես դեպի արևելք է գալիս և ողողեց Կոստանդնուպոլսի ու Ծովեզրյա քաղաքների հին կյանքը։ Ով կարող է այս հեղեղի դեմ թումբ քաշել։ Անշուշտ, այս հեղեղը պիտի գնա հաստի մինչև Մասիսի ստորոտը և ողողելով Նոյի գերդաստանը ևս, առհասարակ պիտի քշի ու իր հետ տանի բոլոր ազգերի հին կյանքը։ Երանի թե մեր կյանքի միայն հորի մասը տաներ, ոչ, պարզն ու ուղիղը նույնպես միասին տանելու է։ Շատ քաջ են այն ազգն ու ընտանիքը, որ հորին կթողնեն ու պինդ կբռնեն իրենց նախնական կյանքի լավ և ուղիղ մասը։ Արժի նկատել, որ արևմտյան քաղաքակրթության այս հեղեղի ջուրը շատ խառնուրդ ու պղդոր է։ Չարն ու բարին, լույսն ու խավարը, անկրոն գիտությունը զուգընթաց են իր հետ։ Ուստի հայ ընտանիքն այժմվանից պետք է իր աչքը բացի գիտության լույսով ու պատրաստվի բարի դաստիարակությամբ։ Միայն սրանով կարելի է քաղաքակրթության խառնուրդից բարի մասն ընտրել։ Իսկ եթե լույսն ու դաստիարակությունը թողնի, ապուշ ու տգետ լինելով բարի մասը ընտրել չգիտենա ու իր բերանը բացի հեղեղի դեմ, ամեն ասեմ քեզ, ուշադիր ընթերցող, հայ ընտանեկան կյանքը պիտի խեղդվի։ Ավաղ, այն ընտանիքներին, որ փոխանակ մի կողմ քաշվելու հեղեղի հոսանքի առաջ կանգնած, փորձ են փորձում, թեև իրենց իսկ աչքով տեսնում են, որ շատ ընտանիքներ խեղդվել են ու նրանց դիակները մինչև այսօր տատանվում են Բոսֆորի ծովի երեսին, որով և իսպար ջնջվեց նրանց ընտանեկան սեռն ու սերունդը։ Այնպես չկարծեք, թե արևմտյան այդ հեղեղն իր զեղության մեջ միայն արևելյան ընտանիքներին է խեղդում։ Ոչ, վստահ լինելով այդպես չխորենք։ Նույնիսկ Եվրոպայի քաղաքակիրթ աշխարհում շատ ընտանիքներ են խեղդվում ու ջնջվում։ Լոք նրանք են ապրում ապահով, որոնց փրկության տախտակը միայն ընտանեկան կրթությունն է։ Հետևենք ու հավատանք ուրեմն, որ այդ է միայն հայ ընտանիքների ապավենը, թող ամեն ընտանիք գրկի այդ կրթության փայտը, որ Քրիստոսի կյանքի փայտի պես պիտի պատսպարի իրենց։ Այո, սիրելիներ, ծանր մի հատված էր ընկալելու, մտածելու, խորելու մասին։ Ինչ է իրենից ներկայացնում ընտանիքը։ Ըստ Կաթողիկոսի և առհասարակ ընտանիքը հիմքն է հասարակության, հիմքն է ամեն բանի, հիմքն է պետության, հիմքն է իշխանության։ Այո, թուլացրեք, քայքայեք որևէ երկրի ընտանիք և պիտի տեսնեք այդ պետությունը կդադարի գոյություն ունենալ։ Ինչպես հեղինակն ինքներ նշում, այսօր էլ Եվրոպայից և Արևմուտքից հոսանքներ են գալիս։ Հեղեղներ են գալիս, որոնք հարիր չեն հային, որոնք չեն խոսում հայի մտածողության հետ, մտածելակերպի հետ, որոնք չեն համապատասխանում հայի մշակույթին։ Սակայն մենք չգիտես ինչու վերցնում ենք առանց հասկանալու մեզ պետք է, թե ոչ, անհրաժեշտ է, թե ոչ, ձրի բանը միայն թակարդում է լինում, ինչպես ասում է ժողովուրդը։ Այսօր աշխարը մեզ ձրի մատուցում է նոր մշակույթ, նոր մտածողություն, որը վերցնելով մեր երդասարտությունը, մեր զավակները, աղավաղվում են, կորցնում են սեփական ինքնության զգացողությունը և դադարում է այն ապրումը, որ կոչվում է հայ ապրում, հայ քրիստոնյայի ապրում։ Այո, այսօր հայկական ընտանեկան վիճակը վտանգված է։ Մենք կորցնում ենք ընտանիքի մասին ոչ միայն գաղափարն ու մտածումը, այլ նաև պատկերը և գործողությունը, որ առկա էր, ներկա էր մեր կյանքի մեջ։ Նույնիսկ սովետական տարիների ընթացքին հայ ընտանիքը առանձնացել է,
կարողացել է ցույց տալ իր առանձնահատկությունը, մանավանդ գյուղական միջավայրում, մանավանդ գյուղական, որտեղ մշակույթը ավելի արմատացած է, որտեղ ավանդությունը եւ պապերի ժառանգությունը ավելի գնահատված ու արժևորված է եւ կիրառված։ Սիրելիներ, այսօր կան երբեք մենք նորից մի լուրջ խնդրի առջև ենք կապվում։ Մեր հայրենիքն է կորցվում, մեր հայրենիքն է վտանգված, թե Արցախ, թե Հայաստան, նույնն են, վտանգված են, եւ ինչու, որովհետեւ ընտանեկան ամրությունը չկա, սյուները ամուր չեն, վտանգված է ինչու, որովհետեւ ինչպես հեղինակն ասաց, ժամանակին փոխանակ ամրացնեին ընտանիքները, փոխանակ պնդացնեին ընտանեկան ապրումները, ամեն մարդ ընկած էր իր շահույթի հետևից։ Եվ այսօր էլ, սիրելիներ, կորցնում ենք երկիր, բայց դրան զուգահեռ միաժամանակ արհամարում ենք ընտանեկան արժեքներն ու ավանդությունները, այն կոչելով հին, հնացած, եւ այն մարդկանց, ովքեր դեռ գնահատում են ու շարունակում են պայքարել ու պահպանել այդ արժեքները, կոչում են հին մարդիկ, անպետք մարդիկ այսօրվա մտածողության համար։ Չարաչար սխալվում են, որովհետեւ այդ խնջույքի մեջ է արյունահեղությունը։ Գինու փառատոնի մեջ է, գարեջրի փառատոնի մեջ է, եւ մնացած այդ ճագերտավոր փառատոնների մեջ է, որ փոխանակ ընտանիքը արժևորվի, փոխանակ ընտանեկան կյանքին նայվի, կրթությանը նայվի, առաջընթացին նայի, հայ երիտասարդի հայ տեսակի եւ պատանու, սովորեցնում են փառատոն անել, փառատոն անել, զուտ խմիչքը հրամցնելով, հետո ինչ եք հրամցնելու, հետո ինչ եք տալու այն երիտասարդին, որ վաղվա հայ ընտանիքը պիտի ձևավորի, հարց է։ Եվ այսօր, սիրելիներ, մենք բոլորս այդ վտանգի առջև ենք։ Քրիստոնյական ընտանիքը հիմքն է Հայաստանի հանրապետության, անկախության և պետականության։ Զորացնենք մեր ընտանիքները, ուշ չէ, ստապվենք, արթնանանք, թափ տանք մեզ, ցնցում ապրենք, մենք մեզ ցնցենք, որ օդարը չցնցի, ուրիշը չցնցի, մենք մեզ ցնցենք, արթնանանք թմբիրից և տեսնենք, թե ինչ ենք կորցնում, ինչի առջև ենք կանգնած։ Ընտանիք ենք կորցնում, մի մեծ ընտանիք, որ կոչվում է հայ ժողովուրդ, հայ ազգ, մի ընտանիք, որ սահմանավորված է Արցախով և Հայաստանով, հետո ինչ ենք լինելու, ուր ենք լինելու, ինչպես ենք լինելու, այն ժամանակ կողբանք, կերկենք, կլացենք, կհորինենք բանաստեղություններ ու երկեր կորսվածի մասին, և նորից կաբրենք այդպես, կորցնողի հոգեբանությամբ, մինչև որ մի լույս նորից բացվի, մի փոքր առաջ գնանք և շահենք ինչ-որ մի բան մեր հայրենիքից, և նորից նույն անտարբերությամբ և անփութությամբ գնանք դեպի նորանոր կորուստներ, կավլիցի, այդպես չպետք է լինի։ Եթե այսօր յուրաքանչյուր հայ հետևողականորեն մտածի իր ընտանիքի մասին, յուրաքանչյուր հայ ծնող մտածի իր զավակի դաստիարակության մասին, իր կրթության մասին, յուրաքանչյուր հայ զավակ հասկանա ու գնահատի այն ընտանիքը, այն տունը, որտեղ ինքը ծնվել, մեծացել, ապրում է, սնվում է, դաստիարակվում է, կրթվում է, թողնենք բոլոր տեսակի այդ գադջետները, չգիտեմ, սոցցանցերը եւ այլն եւ այլն, մի փոքր ավելի շատ ժամանակ տրամադրենք մեր զավակներին, մի փոքր ավելի շատ խոսենք մեր զավակների հետ իրենց կյանքի մասին, նրանք ձեզ են սպասում, սիրելի ծնողներ, նրանք ձեր կարիք ունեն, ձեր խոսքի, ձեր շփման, նստեք, խոսեք, կերտեք, դաստիարակեք, սովորեցրեք, չգիտեք, մոռացել եք, կարդացեք, ընթերցեք եւ վերհիշեք ձեր հայ տեսակի ինքնության մասին, որպեսզի ձեր զավակը չկորի, երկու կոպեկ ավել դրամ շահելով չէ կյանքը, տուն շինելով չէ կյանքը, սառը քարի մեջ ոչ մի բան չի կարող լինել, ջերմությունը ընտանիքից է։ Այնպես որ այսօր մեր սիրելի հայրապետը այդ մասին էր խոսում իր գրքի մեջ, ասելով, որ այդ ընտանիքն է հիմքը ամեն բանի, ամեն բանի։ Հետևաբար մեր առաքելությունն է զորացնել ընտանիքները
եկեղեցին մի մեծ ընտանիք սիրելին էր, պիտի զորացնի թե իրեն և թե ձեզ, որպես այդ ընտանիքի անդամներ, որովհետև ամենակարևոր բանը թերևս գոնե ինձ համար և իմ նման մտածող մարդկանց համար հավատքն է, եկեղեցական կյանքի հավատքն է, եկեղեցու ընտանիքի տված հավատքն է, հույսը և սերը, այլ կերպ ասած աստվածապաշտությունը, և որպեսզի մեր ընտանիքները ամուր լինեն, մենք ոչ միայն մշակութային և ազգային սովորություններով պիտի զորացնենք մեր ընտանիքը, այլ նախ և առաջ մեր ընտանիքները պիտի հաստատվեն հավատքի, հույսի և սիրո մեջ, աստված պաշտության մեջ, աստված ճանաչողության մեջ, որովհետև ընտանիքը հաստատվում է այնտեղ, որտեղ աստված է հաստատվում, դրախտը դրախտ էր, որտեղ աստծո ներկայությունը ուներ, Ադամն ու Եվան միասին էին և այր ու կին էին, որովհետև աստված հաստատեց իրենց միությունը, ծնողներ, զավակ եք ունեմ, որովհետև աստված է օրհնում ձեր պատղաբերությունը, հետևաբար սիրելիներ, շրջվենք դեպի աստված, դառնանք դեպի աստված, հանուն մեր ընտանիքների, հանուն մեր հոգևոր բարոյական կեցվածքի ամրացման, հանուն այն ուժի, որ մեր մեջ կարող է տնել աստված, անկախ այն հանգամանքից, թե ինչպիսի վերջին շրջանում ինչպիսի ճանապարհ ենք անցնում, զորացնենք ինքներս մեզ աստծո ներկայությամբ, և աստված պաշտությունը մեզ տանելու է միության, ամբողջականության և ամենակարևորը եղբայրասիրության, որ այսօր թուլացած է, ուրեմն մեր ընտանիքները այս ամեն ինչի վրա են, եթե զորացնենք, դեռ ճանապարհ ունենք շտկելու, ամրացնելու և առաջ շարժվելու, եթե ոչ, կկուրանանք և կկորցնենք նաև այն, ինչ որ կարծում ենք, թե ունենք, աստված օրհնի ձեզ բոլորիս, սիրելիներ։